Այն բանից հետո, երբ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին Հայաստանում անցկացված խորհրդարանական ընտրությունների ավարտին նկատել էին քաղաքացիական պայմանագիր կուսակցության շտաբերից մեկում և երբ Հարությունյանը շնորհավորել էր Նիկոլ Փաշինյանին հաղթանակի կապակցությամբ, մի խումբ արցախցիներ հավաքվել էին Ստեփանակերտի վերածննդի հրապարակում և երկու օր պահանջում էին նրա հրաժարականը։ Թե ում ականջներն էին երևում այդ ցույցերի ետևում կռահելը բարդ չէ, բայց Արայիկ Հարությունյանը երեկ նույն հրապարակում ծափերի ներքո հայտարարել է, ունի կյանքի և նախագահական երթում և այն չի դրժելու և այս ծանր իրավիճակում հրաժարական չի տալու։ Առաջին հնարավորության դեպքում հրաժարական կտամ ու չեմ առաջադրվի ընտրություններում, եթե զգամ, երկիրը պատրաստ է։ Ինձ կարող են մեղադրել բազմաթիվ սխալների մեջ, սակայն խիստ ցավոտ է դավաճանության և անգործության մեջ ինձ մեղադրել են, նշել է Հարությունյանը։ Վերջինս անդրադարձել է նաև Հայաստանի իշխանությունների հետ առկա հարաբերություններին, դրանք ըստ Հարությունյանի հատկապես վերջին օրերին մանիպուլյացիաների են ենթարկվում։ Ես պարզապես ինձ պատասխանատու եմ զգում մեր ժողովրդի ու հաջորդ ծերունների առջև, այնքան պատասխանատու, որ հանկարծ իմ հուզական ու անհեռատես փախուստով չկործանեմ մեր պետականությունը, որը հանկարծ իմ ժողովրդի ներառյալ հրաժարականս պահանջող անձիկ չմնան պետականության պլատակների տակ։ Ես փախչող տեսակ չեմ եւ մեր նահատակներու պայծառ գալիք սերունդների առջեւ պատրաստված եմ զգում անեկոծված սովում նավը չթողնել առանց նավապետի։ Ի դեպ, փախուստի մասին, դավաճանության մասին, Ղարաբաղում մնալու չմնալու մարդի մասին, այս շենքի հրետանակոծության չհրետանակոծության մասին, 44 օրվա օրման մեջ 38 հատ այց ունեմ առաջնագծի ամենածանր կետերը։ Եվ ովքեր եղել են առաջնակցում, շատերը գիտեն դրա մասին։ Ինչպես եք պատկերացնում, առանց Հայաստանի Հանրապետության հետ համագործակցության ներդաշնակ աշխատանքի լուծել ավելի քան 35,000 քաղաքացու սոցիալ-կենսագային խնդիրները։ Ժողովուրդ, մենք նման խնդիրների պատճառով Մարտակերտի և Շահումյանի տասնյակ հազար մեր հայրենակիցներին զրկել ենք մեր երկրում ապրելու հնարավորությունից։ Ո՞ր են մեր շահումյանցիները, որտեղ դեռ չեն կաղնել, տասնյակ հազար մարտակերտցիները, այսօր ամեն օր նշանակություն ունի, ամեն մի ժամ։ Դրա համար մենք պետք է ներդաշնակ աշխատենք անկախ քաղաքական պրոցեսներից։ Ինչ վերաբերում է իր այցին քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակ, Հարությունյանն արդարացել է, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, եղել եմ ոչ միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակում, այլև հետընտրական հանդիպումներ եմ ունեցել Գագիկ Ծառուկյանի, Հրանտ Բագրատյանի, Արամ Սարգսյանի, Էդմոն Մարուկյանի, Սամվել Բաբյանի և այլոց հետ։ Ընդ որում, նշում է Հարությունյանը, պահպանել եմ չեզոքություն և քվեարկությունից հետո եմ հանդիպել պարզապես միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակում են լրագրողները իրեն նկատել։ Ինչ վերաբերում է իր ուղերձին ուղված վարչապետին, ապա այն պարզ հաջողություն մաղթել էր Հայաստանի ընդդիմադիր և իշխող քաղաքական ուժերին, արդարացել է Հարությունյանը։ Ֆրանսիան ողջունում է հունիսի 20-ին Հայաստանում խորհրդարանական ընտրությունների անցկացումը, այս մասին հայտարարել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը։ Համաձայն Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալների, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը գործող վարչապետ Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ մեծ առավելությամբ առաջատարն է ընտրություններում։ Ֆրանսիան իգիտություն է ընդունում ԵԱԿ ԺՄԻ դիտորդական առաքելության նախնական եզրակացությունը քվեարկության գոհացուցիչ մակարդակի առնչությամբ։ Ֆրանսիան լիահույս է, որ այս ընտրությունները թույլ կտան Հայաստանին գրավել իր առաջ ծառացած բազմաթիվ մարտարավերները։ Այն վերաստատում է իր վճռականությունն աջակցել Հայաստանին այդ գործում, ինչպես նաև իր անսասան աջակցությունը Հայաստանի սուվերենությանը, տարածքային ամբողջականությանը և ժողովրդավարական կառույցների ամրապնդման, ասված է հայտարարության մեջ։ Տարածաշրջանային այցի շրջանակներում Ռումինիայի արտաքին գործերի նախարար Բոգդան Աուրեսկուն, Լիտվայի արտաքին գործերի նախարար Գաբրիելյուս Լանդսբերգիսը, Ավստրիայի, Եվրոպայի և միջազգային հարցերով դաշնային նախարար Ալեքսանդր Շալենբերգը, ինչպես նաև Ռուսաստանի Արևելյան գործընկերության կենտրոնական Ասիայի տարածաշրջանային համագործակցության և ԵԱԿ հարցերով կառավարող տնօրեն Միխայել Ջիբերթը և Հարավային Կովկասի Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄ հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը հունիսի 25-ին կժամանեն Հայաստան։ Այս
Այս մասին հաղորդում է Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը։ Նշյալ այցելի զորված է արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելի կողմից եւ նպատակ ունի վերահաստատելու տարածաշրջանում գայունության հաստատումը խթանելու Եվրամիության պատրաստակամությունը։ Օձունի համայնքապետը ոստիկանությունում հաղորդում է տվել իր նկատմամբ կատարված հանցագործության վերաբերյալ այս մասին հայտնում են դատախազությունից։ Գլխավոր դատախազը հանձնարարել է դրա հիման վրա անմիջապես հարուցել քրեական գործ։ Երեք մարդ իրավունքների պաշտպանին է դիմել Հայաստան Դաշնքի շտաբի ղեկավար Արմեն Գևորքյանը եւ տեղեկացրել, որ Լոռու մարզի Օձուն համայնքի ղեկավար Արսեն Տիտանյանին իր մոտ է կանչել մարզպետը եւ ներկայացրել հրաժարականի դիմում գրելու անօրինական պահանջ։ Facebook-յան իր էջում հայտնել է Արման Թաթոյանը։ Ըստ Արմեն Գևորքյանի Օձուն համայնքի Ղեկավարը հրաժարվել է կատարել Լոռու մարզպետի պահանջը, որից հետո պահանջը չկատարելու համար մարզպետանի շենքում 7-8 մարդու ներկայությամբ նրան ծեծի են ենթարկել։ Մարզպետանից առայժմ մեկնաբանություն չկա։ Երեք երեկոյան Երևանի քաղաքապետի կարգադրությամբ մի շարք հասցեներում ապամոնտաժվել են ապօրինի շինություններ։ Աջապնյակ վարչական շրջանի Հալաբյան, Մարգարյան և Հասրաթյան փողոցներում Երևանի քաղաքապետանի համապատասխան ստորաբաժանումները ոստիկանության ուժերի գործուն աջակցությամբ ապամոնտաժել են համայնքի հողի վրա վերջին օրերին հիմնականում գիշերային ժամերին կառուցված ապօրինի կրպակները։ Ինքնակամ կառուցված կրպակներ են քանդվել նաև Շենգավիթ վարչական շրջանում, որոշ հասցեներում ինքնակամ կառույցների սեփականատերերը խոստացել են խիստ Սերմ ժամկետներում սեփական միջոցներով քանդել ապօրինի կառույցները։ Հարայնշայի անտեսման ապօրինաբար կառուցված շինությունների ապամոնտաժման գործընթացը շարունակական է լինելու։ Երևանի քաղաքապետանը կրկին հորդորում է հարգել օրենքը եւ զերծ մնալ հանրության շահ ոտնահարող գործողություններից։